Շուրջ 1 տարի պահանջվեց համաշխարհային գիտական հանրությունից ստեղծելու COVID-19-ի դեմ պատվաստանյութերը։ Ապրիլին դրանք հասան նաև Հայաստան։ Երևանի բնակիչները պատվաստվել կարող են նախընտրած պոլիկլինիկայում։ Ուզում եմ իմ առողջությունը պահպանել։ Չեմ ուզում հիվանդանալ, դրա համար եկել եմ պաշտպանության։ Այդ մեկը շիտակ ձևն է, որպեսզի աս համաժարակին վեճ տնենք բոլորս միասին։ Պատվաստվել կարելի է ցանկացած պահի, եթե չկան հակացություններ հիվանդության սրացում, ջերմություն կամ սատուրացիայի ցածր ցուցանիշ։ Նախքան պատվաստումը քաղաքացիները բուժզննում են անցնում։ Պատվաստումը ստանալուց հետո բնակիչը 30 րոպե մնում է միջանցքում, գրանցվում է իր տվյալները մածանի մեջ եւ իրանց տրվում է պատվաստումային քարտերը։ Պատվաստումներն արվում են անվճար 18-ից բարձր տարիք ունեցող բոլոր անձանց։ Բժիշկներն առաջին հերթին իրազեկում են ռիսկի խմբերի քաղաքացիներին։ Պատվաստանյութը կարևոր անհրաժեշտություն է, կարևոր գործիք է, որ մենք հնարավորինս արագ կերպով այս պրոցեսը անցնենք եւ այս համավարակին վերջ դնենք։ Պատվաստվում են ինչպես չվարակված, այնպես էլ նախկինում վարակվածները։ Պոլիկլինիկա պետք է գալ անձը հաստատող փաստաթղթով։ AstraZeneca-ն պատվաստանյութը առաջի այցելուն գալիս է, մենք որ բացում ենք շշիկը, վրան գրվում է օրը, ամսաթիվը եւ բացման ժամը։ 6 ժամ հետո մենք գցում ենք այլման տոփի մեջ։ Պլակոնի վրա գրված է 5-րդ ամիս 2021 թվական, դա բնականաբար մինչև 31 մայիս 2021 թվական։ AstraZeneca-ի երկրորդ տեղաչափը կատարվում է 8 շաբաթ հետո։ Sputnik V 20 աստիճան դառնանում է պահում, ինքը սառույցով է։ Տեղը ամպուլաները ափի մեջ տակացվում է, սառույցը հալվում է, նոր ներարկվում է։ Մենք անում ենք ամեն ինչ, որպեսզի մատակարարների գրաֆիկով շարժենք առաջ եւ ունենք արդեն պայմանավորվածությունները ձեռք բերված։ Պիտի ամեն ինչ անենք, որ 8 շաբաթից սկսած 8-ից մինչև 12 շաբաթը խորհուրդ տրվում անել երկրորդ տեղաչափը, մենք կունենանք նաև հաջորդ խմբականակը։ Հիվանդացել եմ մի քանի ամիս առաջ, շատ ծանր եմ տարել։ Օհո, որ 3 հիվանդանոց դաժե տեղը փոխվել եմ։ Հիմա ուզում եմ դա կանխարգելու համար երկրորդ անգամ, որ ասենք պաշտպանեմ այդ հիվանդությունից։ Բժիշկների մայր եմ եւ նրանք խորհուրդ տվեցին, որ ես անպայման ապահովության համար պատվաստվեմ։ Ձեռնարկատեր Արտեմ Ալեքսանյանն առաջիններից էր, ով պատվաստվեց Երևանում։ 2 օր թեթև ջերմել է, ունեցել հոդացավեր, այն ինչ նախազգուշացրել էին բժիշկները։ Ես AstraZeneca-ով եմ պատվաստվել, հենց կոնկրետ բարդությունը, դա ասենք տանելի ջերմություն, տանելի հոդացավ, ասենց մարդությունը չի հնարել ավելի էֆեկտիվ մեթոդ։ Ես շատ շուտվանից էի որոշել։ Ես անամբեր սպասում էի, որ Հայաստան խմբականակ մտնի։ Միևնույնն է, բոլորը կամ հիվանդանալու են, կամ պատվաստվում։ Հիմա ընտրությունը իրանցն է։ Նշանավոր բժիշկ ու առողջապահության կազմակերպիչ, կյանքի շուրջ 55 տարին բժշկությանը նվիրած Արա Բաբլոյանը պատվաստումը համարում է COVID-ի դեմ պայքարի ամենաարդյունավետ միջոցը։ Նկարահանման նախորդ օրը ստացել էր պատվաստանյութի երկրորդ չափաբաժինը։ Քանի որ 50-ից մեկը հիվանդացածներից մահանում է, որից է մեկը չի կարող երաշխավորված լինի, որ ինքը կներեք 50-ից մեկը չի։ Դա համաշխարհային ստատիստիկա։ Մարդը, որ պատվաստված է, կարող է հիվանդանալ, բայց ավելի թեթև է տանում միանշանակ, եւ առայժմս մենք չունենք դեպքեր նկարագրված, որ վակցինացիայից հետո մահացու ելք լինի։ Մենք պետք է գնանք այն ճանապարհով, որպեսզի վրկենք մարդկանց կյանքերը։ Պատվաստումից հրաժարվող քաղաքացիներն իրենց որոշումը հիմնավորում են տարբեր կերպ՝ պատվաստանյութի նկատմամբ պարզ անվստահությունից մինչև ահարկու պատմություններ։ Մասնագետները հորդորում են առասպելների փոխարեն լսել բժիշկների պատմությունները, որոնք ավելի քան 1 տարի հիվանդանոցներում COVID-ի դեմ կյանքի ու մահվան կռիվ են տալիս։ Յուրաքանչյուր ինֆեկցիոն հիվանդություն անհամեմատ ավելի հեշտ է կանխարգելել, քան բուժել։ Այն մարդիկ, որոնք այդպես ագրեսիվ պայքարում են պատվաստումների հետ կապված, պետք է իրենց հաշվետու լինեն։ Արդյոք նրանք պատասխանատվություն կրում են այն մարդկանց համար, ում կյանքը չի հաջողում փրկել։
Արդյոք այն մարդկանց համար, որ ծայրահեղ ծանր ամիսներով ռեանիմացիաներում պարկելով կիսա հաշմանդամ վիճակով դուրս են գրվում եւ արդեն քրոնիկ հիվանդություններով հագեցած երկար տևական ժամանակ անցնում են արդեն ոչ լիարժեք կյանքի։ Եվ արդյոք այս բոլոր տնտեսական, կրթական, սոցիալական սահմանափակումները եւս այդ մարդկանց պատասխանության ներքո են գտնվում։ Առողջապահության նախարարությունն ու քաղաքապետարանը համատեղ աշխատում են պատվաստման գործընթացն ավելի հեշտացնելու համար։ Ամեն օր ժամը 12-ից մինչև 3-ը 8-ը Հյուսիսային Պողոտայում աշխատում է շարժական պատվաստումային խումբը։ Պատվաստումների մասին ցանկացած տեղեկություն հնարավոր է ճշտել նաև հեռախոսով համայնքային պոլիկլինիկաներից։ Ապրիլից մինչև այսօր պատվաստվել է ավելի քան 8500 քաղաքացի, նրանցից ավելի քան 2500-ը Երևանի քաղաքապետարանի ենթակայության պոլիկլինիկաներում։ Այսպես փրկում են ոչ միայն իմ, այլև ինձ շրջապատող բոլոր մտերիմներիս կյանքը, դրա համար էլ որոշեցի պատվաստվել։ Իմ ամբողջ ընտանիքն արդեն պատվաստվել է, ես էլ որոշեցի, հատկապես որ Հայաստանը օտարերկրացիներին նման հնարավորություն տալիս է, սա շատ լավ միտք է։ Աշխարհի շատ երկրներ այսօր քննարկում են երկրից երկիր տեղաշարժի համար պատվաստումը պարտադիր պայման դարձնելու հարցը։ Վստահաբար գիտեմ, որ բոլորը շատ հոգնել ենք սահմանափակումներից, շատ հոգնել ենք դիմակներից, ուզում ենք ճամփորդել, ուզում ենք վերադառնալ մեր սովորական բնականոն կյանքին, եւ այո, պատվաստումները այդ ընթացքին մեզ մոտեցնելու շատ կարեւոր գործոն են հանդիսանում։ Երեք կառավարությունը որոշում կայացրեց, որ այսուհետ պատվաստման հավաստագիրը, կանաչ անձնագիրը հավասարապես ՊՇՌ տեստավորման հետ կլինի թույլատրելի, եւ քաղաքացիները ստիպված չեն լինի պատվաստվելու դեպքում էլ մեկ անգամ եւս ծախս կատարել, թեստ հանձնել, նոր ճամփորդել։ Որոշել եմ պատվաստվել անպայման, որ ճամփորդելիս խնդիր չառաջանա։ COVID-19-ի դեմ պատվաստումը հնարավորություն կտա ազատվել տարատեսակ սահմանափակումներից և ապրել առողջ։